Ինչպես կբնութագրեք Նիկոլ Փաշինյանին։ Շատ լավն է։ Ամեն ինչով ապահովված ապրում ենք։ Ուղղակի չեն թողնում այն չարաչար ընդդիմադիրները։ Դրանք են խանգարում, թե չէ մարդը անում է, էլի աշխատում է։ Ինչ չեն թողնում, ինքն է երկրի ղեկավարը, ո՞նց կարող են իրեն չթողել։ Չեք զգում, որ ինչքան բաներ են խառնում իրար։ Գնում են ուրիշ Ռուսաստաններում, ինչեր են սուտ բաներ մեր երկրի համար տարածում։ Թողնեն ապրեն ժողովուրդը, ինչ են ուզում։ Իսկ Նիկոլ Փաշինյանն էլ Թուրքիա է գնում։ Գնում է մեր գործի համար, գնում է, որ մեր տարածքները տենան կարողանա հետ բերի։ Ով չգիտի։ Ուզում է տարածքները հետ բերել։ Անպայման։ Ինքը եւ կբերի, կտեսնեք կբերի։ Ինքը շատ խելացի տղա է։ Ուղղակի մեր ընդդիմադիրները, հատկապես այդ Վանեցյան ամոթ է, դրանք են անում, այդ խեղճ մարդի պատիվը գցում են։ Նիկոլը գնում է Թուրքիա, որ մեր տարածքները հետ բերի։ Ուղղակի այդ Վանեցյանը էս խեղճ մարդու պատիվը գցում է։